Հայաստանյան հասարակությունում ազատ սեքս կա, ազատ սեքսի սպաման թե չէ։ Ամեն դեպքում, երբ որ ստեղ էի ապրում, հաստատ գիտեի, որ չկա, բայց ինձ թվում է հիմա նույնիսկ կարող է ավելի վատ այդ ասպեկտը կյանքի ստեղ, քան թե երբևէ եղել է, դժվար թե։ Իսկ դու ո՞նց ես վերաբերվում դրան, որ չկա։ Այսինքն ո՞նց եմ վերաբերվում դրան, որ չկա։ Շատ բացասական, որտեվ դա նորմալ երևույթ է, որտեվ ընդհանրապես հերական կյանքը դա կյանքի մի մասն է կազմում, որը պետք է լինի ուղղակի։ Ոնց որ չգիտեմ, հաց ուտելը, զուգարան գնալը, կարող է լավ համեմատություն չի, բայց այդ ատենց է, ճիշտ է։ Բայց ստեղ դա ինչ-որ դոգմայի նման բան է, որ ոնց թե եւ այլն, բացի դրանից, քանի որ դե մասայի մտածելակերպը շատ ցածր մակարդակի վրա է, մեկը մի մեկի հետ ինչ-որ հարաբերություն ա ունենում, հետո սաղ քաղաքին պատպում ա, բնականաբար բոլորը սկսում են վախենալ իրար հետ ինչ-որ տենց հարաբերություններ ունենալուց, ու դա իմ համար ուղղակի ծիծաղալու ա էլի։ Իսկ այն, որ կարախոցնդոտ հանդիսանա աղջիկների կուսության հարցը, դե դա դարերի խորքից ընդվորում, ճիշտն ասած, ես ավելի սենց բան ասեմ, մուսուլմանական դարերի խորքից եկած ադաթա, որը չգիտես ինչի տարածվել այս ազգի վրա, որը յանիմ թե առաջինն է քրիստոնեությունը ընդունել, ու իրանք այդ նույն ձևի թրքի պես վերաբերվելով այդ դոգմային, որ եթե կույս չի սպանում էին Թուրքիայում, օրինակ Թուրքիայում չէ, Լուբոյ մուսուլմանական պետությունում, ստեղ էլ չեն սպանում, բայց մարալին են սպանում, էլ յանի այս աղջիկ չի, արդեն դուս ընկած է, որը էլի ցածրամակարդակ պրիմատի մտածելակերպ ուղղակի։ Ամուսնացած եք։ Մինչ ամուսնությունը, երբ որ Հայաստանում եք ապրում, ազատ սեքսով զբաղվում եք թե չէ։ Միշտ։ Շատ, չգիտեմ, եթե Հայաստանում ես եմ, այնպես երաժիշտ եի, հա, ամերիկների տալի ու անընդհատ ինչ-որ ընկերություն ունեցել եմ աղջիկների հետ, ընկերություն եմ, ինչի եմ ասում ընկերություն, որտեղ սեռական հարաբերությունն էլ ընկերության մի ձև կարա լինի։ Ու եթե ստեղ է չկա այդ կուլտուրան, բայց ես միշտ համարել եմ, որ դա մի հատ հասարակ բան է, որ ուղղակի կա։ Այսինքն սեռական ընկերներ, աղջիկներ կան Հայաստանում համենայնդեպս։ Կան, հա, սենց ասեմ, կան, բայց ոչ թե քիչ են, այլ իրանց մասին ոչ ոք չգիտի, որտեղ համապատասխան մարդիկ, որոնց հետ կարելի է հանգիստ շփվել, շատ քիչ են։ Տղաներ, տղամարդկանց մասին է խոսքը։ Աղջիկներն էլ են քիչ, տղաներն էլ են քիչ, ու իրար գտնելը շատ դժվար է այտենց մարդկանց, որ ուղակի հասարակ կարան վստահեն իրար որպես մարդիկ, որ ինքը վստահ կարան լինի այն բանի վրա, որ այդ որ օրինակը բերեցի, որ օրինակ քո հետ ինչ-որ սեռական հարաբերություն կունենա, հետո քաղաքի կեսը դրա մասին չի խոսա։ Իսկ այտենց մարդիկ շատ քիչ կան, որը նույնիմ համար էլ ազնվության մի ձև է, որ դու պետքա Լուբոյ կնոջ տաս, եթե դու իրա հետ ինչ-որ հարաբերություն ես ունենում, որտեղ կապ չունի, դա ուղղակի մի օրվա անգլերեն ասած one night stand-ա թե չէ, դա ինչ-որ մի հատ հետք թողող բան է, թե կնոջ տղամարդու մեջ, ու տենց բանը հարգող ստեղ երևի թե շատ քիչ է, դրա համար էլ այս վիճակն է։ Հոմոսեքսուալների ինչպես է ստեղ ապրում։ Լրիվ բացասական, աբսոլյուտ բացասական, անբնական, ոչ թե աստծո դիմաց գնացող բան ասենք, այլ ուղղակի մարդու բնության, ոնց որ բնությունը ինչի է մարդուն ստեղծել երկսեր, ոչ թե միասեր, դրա համար էլ իմ համար դա անբնական է, որ մի սեռի մարդիկ կարան իրար հետ հարաբերություն ունենան, կապ չունի աղջիկները թե տղաները։ Իսկ հոմոսեքսուալ երաժիշտներ կան, ում երկրպագում ես։ Երկրպագել չեմ ասի, հարգում եմ, հարգանքով կասեմ, օրինակ Քուին, Ֆրեդի Մերկուրին, որը եղել է հոմոսեքսուալիստ, իրան անհնար է չհարգել, որտեղ ինքը ֆանտաստիկ վոկալիստ է եղել ու ֆանտաստիկ երգեր է գրել։ Կամ օրինակ Judas Priest, ավելի մետալ խումբ գոյություն, որի վոկալիստ Ռոբ Հալֆորդը նույնպես հոմոսեքսուալիստ է, բայց այդ իմ համար օրինակ կապ չունի, երբ որ դու լսում ես երաժշտություն, ինքը որպես մարդ տեղից դուրս է գալիս, դա այդ երաժշտությունն է, նույնը Քուինի մասին էլ ասեմ, Ֆրեդի Մերկուրի ընդհանրապես մեկը մյուսի հետ իմ համար կապ չունի։ Սեքսը երաժշտության հետ կապ ունի թե չէ, կարծում ես։ Սեքսը կապ ունի ինչ-որ կոնկրետ տեսակի երաժշտության հետ, ոչ ինչ որի միջոցով պրոպագանդա արվում սեքսը, բայց ընդհանրապես ոչ մի կապ, իմ կարծիքով։
Եթե դու վերցնում ես այնս երաշտություն ունես, ես դա ներկայացնում, որի մեջ այնս կոնտենտը սեքսն է, ունի։ Բայց օրինակի համար, երբ որ դա երաշտությունն է, որ դու ինչ որ կոնկրետ մտածելակերպով ես գրել, ուզում ես դա ասես, ինչ սեքս, ինչ բան, դա մի հատ ուրիշ պատմություն է, կոնը ուրիշ։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։